Դասը պատճառտանը միշտ թեյի ծառի յուղ ունենալու համար։ Թեյի ծառի յուղը եթերային յուղ է, այն ունի 92 տարբեր բաղադրիչներ և տարբերվում է գունային գամայով։ Թեյի ծառի յուղն ունի հակաբորբոքային, ցավազրկող, հակասնկային, հակաբորբոքային, հակաօքսիդանտ հատկանիշներ։ Այն հրաշալի կերպով օգնում է մարսողական համակարգին, լավացնում է իմունային համակարգը, խթանում է հյուսվածքների վերականգնումը։ Թեյի ծառի յուղի օգտագործման եղանակները։ Բզուկների բուժում։ Օգտագործեք 5%-անոց յուղը, խառնեք 5 մասը ջրի 95 մասի հետ, այդ լուծույթով մաքրեք դեմքը առավոտյան և երեկոյան։ Երկրորդ, որպես հակասեպտիկ, թեյի ծառի յուղը արդյունավետ կերպով լավացնում է փոքրիկ վերքերը, կտրվածքները, հերպեսը։ Նման բուժման համար անհրաժեշտ չէ հատուկ լուծույթ սարքել, ուղղակի մի քանի կաթիլ յուղ կաթացրեք վիրավոր մասի վրա։ Սնկային հիվանդությունների բուժում։ 2-3 կաթիլ յուղ կսեք եղունգի ախտահարված հատվածին, լավ տրորեք եղունգը, այս գործընթացը պետք է անել օրը 1 անգամ։ Հաջորդը, առողջ մազեր ունենալու համար։ Թեյի ծառի յուղը լավ ազդեցություն է ունենում մազերի ֆոլիկուլների վրա։ 5%-անոց յուղով պատրաստված շամպունը կօգնի ձեզ ազատվել թեփից։ Հաջորդը, թուլանալու, հանգստանալու, լիցքաթափվելու համար։ Այս յուղը հիանալի ազդեցություն է ունենում մարդու հոգեկանի վրա։ Լոգանք ընդունելի ջրի մեջ 8-10 կաթիլ թեյի ծառի յուղ ավելացնելը կօգնի ձեզ թուլանալ, հանել լարվածությունը և բարձրացնել ձեր աշխատունակությունը։ Հաջորդը, անգինայի ժամանակ։ Մեծ կացայի կամ թասի մեջ 1 լիտր տաք ջուր լցրեք, ջրի մեջ 2-3 կաթիլ թեյի ծառի յուղ ավելացրեք, գլուխը կախեք գոլորշու վրա և սրբիչով ծածկեք, խորը շնչեք 5-10 րոպե։ Արդեն առաջին պրոցեդուրայից հետո կոկորդի ցավնուր բորբոքվածությունը թուլանում է։ Հաջորդ կիրառումը, անձնական հիգիենայի համար։ Օգտագործեք 10%-անոց յուղը, օճառով փրփուր արեք, ավելացրեք 5 կաթիլ թեյի ծառի յուղ։ Այս յուղը նաև հիանալի միջոց է կանանց մոտ նկատվող խնդրի, կաթնուկի դեմ, մալոչնիցա։ Խառնեք 5 կաթիլ յուղը 1/3 թեյի գթալ սոդայի հետ, հետո ավելացրեք այդ խառնուրդի վրա 200 մլլ եռման ջուր։ Լվացումներ արեք 1 շաբաթ։ Հաջորդը, միջատների խայթոցների դեմ։ Թեյի ծառի յուղ կսեք խայթած հատվածին, վիրակապ կապեք, որպեսզի յուղը չցնդի, կրկնեք այս գործընթացը օրը 2 անգամ։ 9-րդ կիրառումը, քարաքոսի բուժում։ Օգտագործեք 5%-անոց յուղ, 3-4 կաթիլ յուղ կսեք մաշկի ախտահարված հատվածին, կրկնեք այս գործընթացը օրը 2-ից 3 անգամ։ Եվ 10-րդ, որպես մաքրող միջոց։ Թեյի ծառի յուղը կարելի է օգտագործել նաև որպես տան հիգիենայի պահպանման միջոց։ Ջրցանց շշի մեջ լցրեք 120 մլլ քացախ, 700 մլլ ջուր, հետո ավելացրեք 10 կաթիլ յուղ։ Նման միջոցը շատ լավ պայքարում է լոգարանի սնկերի դեմ։ Տեքստային տարբերակի հղումը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Հետևեք մեր տեսալիքին։